հաշվի վեր հիշացնեմ, լսանում ենք գտնվում եւ անցնում ենք ստրատեգի պաթերն։ Խնդրեմ։ Իրենց ինչ է ներկայացնում, շարունակենք նախորդ թեման, որ մենք delegate ենք անցնում եւ delegate-ի կիրառությունը պաթերներում կայսքի ը կիրառման տեսակ եւ քանի որ դիզայն պաթերներում կա ստրատեգի պաթերն, բանից պարզում ենք, որ delegate-ը ը ծառայությունը մատասվում կամ ինքը շատ ավելի հեշտ տեխնոլոգիա է դրսի պաթերն իրականացնելու համար։ Փորձեմ բացատրեմ ընդհանրապես քննդրի այն տեսակները, որոնք մեզ անհրաժեշտ են տվյալ պաթերների համար, մի քիչ մենք խոսենք պաթերների մասին, բայց դա կլինի շատ թեթև, եւ դելեգեթով պաթերնի օրինակը ցույց կտանք եւ դրանով կհամարենք ավարտված։ Կա քննդիր։ Ենթադրենք ահի խնդիրը գնում է լուսման համակարգերով եւ կատարման ժամանակ դեռ չգիտի ինչպիսի ալգորիթմ կիրառի։ Ուրեմն խնդիրա, որը ցանկությունի տարբեր ալգորիթմեր իրականացնել, ասենք տվյալ կոնկրետ վալների վրա։ Ասենք sorting օրինակ շատ հետաքրքիր է, ասենք searching Պետերման ալգորիթմներ։ Լինում են խնդիրներ, որոնք որ ասենք մի ալգորիթմ ավելի հարմար է, քան մյուսը։ Պարզապես մենք դա կարող ենք նախորոք compile անել, նախորոք կազմել եւ նախորոք բոլոր տարբերակները օհարել, բայց որտե՞ղսի մենք դինամիկ ձեով աշխատենք եւ օգտվենք այն են հնարավորությունից, որ delegate ունի, որ կարող եք, ուրեմն, կատարման ժամանակ մեթոդ որոշել։ អ ប៉ុអាចអាចarachանում ինչու մենք չօգտվենք այդ հնարավորությունից։Ընդհանրապես ստրատեգիա պաթերնը, եթե գ្រենք սրա տեգը, հայերեն գ្រենք, որտեւ արդեն գեղեցիկ որ բառը, ուրեմն ստրատեգիա պաթերնի իմաստը հետևյալում է, է, որ եթե ունեք խնդիր, որը որ ունի տարբեր մեթոդների իրականացում՝ տեվել ընտրում, ապա ընդունված կարգը, որ յուս լեզուներում կա, եւ այդ պաթերնը գոյություն ունի, եւ դուք շատ պաթերներ արդեն անցել եք, որ սի շարթում նույնիսկ կան այդ բյուտիզ ճանալոգիաներ։ Մենք ուզում ենք ի՞նչ անենք։ Տվյալ սաթեգիա պաթերն ասում է, որ կատարման ժամանակ հարմարացնել այն ալգորիթմը, որ տվյալ խնդրի համար ցանկալիա կամ ավելի օպտիմալա կամ ավելի հարմարա։ Օրինակ, ասենք եթե ադրենք sorting ծրագիրը կօգտում իրականացնել, եւ ենթադրենք էկոնոմիկայում կա, մաթեմատիկայում կա, այլ տեղերում կան Տարբեր ալգորիթմեր բազայից կախված, մեծությունից կախված հնարավոր են տարբեր արդյունքներ տան։ Նու արագությունը էստեղ երիվի ամենաառաջնային դերերից մեկն է եւ ռեսուրսներ վերցնել, եթե ռեսուրսը գուզում շատ վերցնել կամ արագություն։ Ասենք երկու ֆակտորների խառасնելու դեպքում ստացվում է որ մենք ունենք խնդիր, որը որ տարբեր ալգորիթմներ ճիշտ կլինի տարբեր եղերում կիրառել։ Իմաստը ինչո՞ւն է, որ այս քիրառումը պետք է կա լինի կատարման ժամանակ տեղում պետք է որոշի, ասենք տեղում դες մեզ ծարճի, որը ալգորիթմն է հարմար։ Այդպիսի տեխնոլոգիա կա օբյեկտ կողմնաշարագրավորման մեջ, այդպիսի հնարավորություն կա, իրան կոչում են ստրատեգիա պաթերներ, եւ մենք այսօր կտեսնենք, որ մենք պատրաստի delegate-ի միջոցով նմանատիպ աշխատանք կարող ենք կատարել։ Ծրագրինքը կաշխատի Եվ ծրագրի կախված ֆխնդրի վիճակիստը ինչ-որսի ֆխնդիրալուծում ինքը ճանապարհ կանցնի թե այս ալգորիթմներից որը ընտրի կատարման ժամանակ եւ կշարունակի իր աշխատանքը։ Եկեք միաց խիման նայենք UML-ա կոչում, որը մենք միասին արդեն քննարկել ենք, ասա ստրատեգի պաթերնը եւ իր իրարությունը, եթե մենք վերցնենք, ասենք, ինչպես ենք սահմանել, ուրեմն խնդիրներ կան, որոնք կատարման ժամանակ տվյալների մշակմանը արավել հարմար, tesek մշակման ժանակ ալգորիթմը, որ ալգորիթմը հարմար է, փորձում ենք դա կիրառել։ Ում բանից ի սկզբանե որ ռազմավարական պաթերնը կարող է նաև մենք կիրառել դելեգեյտներով, հիմա մենք փորձենք այս բլոկ սխեման նայել, որը որ UML-ա կոչվում, ինչպես անթանապես միջև այսօր կիրառվել եւ մյանք դելեգեյտներով դա կփորձենք օրինակը ցույց տալ։ Շատ parz է, մեր անցածների մեջ են մտնում իրենք։ Tesek ունենք մի հատ abstract class-ը արդեն դրա նշաննա մի քիչ մենք դրա մասին խոսած ենք եւ կա abstract class-ը հնարավորությունա տալիս բացային ցուցիչով սա ես խոսում եմ а паտերնը, որը որ դեր դելեգեյթով չի, այսինքն ընդունված պաթերնը, որ մենք կարող ենք xsi շարփովել գրել, եւ եթե ցույց կտամ որտեղ են դա գտնվում, այդ պիսի մենք outdark common ունենք այդ պիսի, ուրեմն մենք բաժին ունենք դիզայն պաթերների բաժին։ Տեսեք, abstract class-ը վերսած 1, երկրորդը կոնկրետ class-ներ ենք վերսն ու դրանց մեջ ապահովում ենք տվյալ ալգորիթները։ Ահա հարց առաջանում ինչպես անենք որ կատարման ժամանակ abstract class-ով Այս էս կոնկրետները որսի մենք վերցնենք, մենք պետք է abstract class-ի ցուցիչով կամ հղումով փորձենք աշխատացնել այդ ալգորիթմը։ Design pattern-ներում գոյություն ունի շատ կարևոր class, որը կոչվում է context, և երկրորդը, որ շատ կարևոր է, այս rhombic-ով, որտեղ է ցույց տալիս, սա կոչվում է aggregation կապ strategy abstract class-ի հետ։ Ես դեր խոዋքի տեսությունն եմ ասում։ Ուրեմն մեր context-ը որոշիչ կլինի, Mainits ինչ որ մի տեղից main փոկրատարով գրեցի ոչինչ main-ից մենք այս կոնտեքստի միջոցով պետք է անցնենք հասնենք որևէ մի ալգորիթմի Պարզ է ճանապարին մենք abstract class-ի ցուցիչով պետք է հասնենք Չմոռանանք որ նորից եմ ասում այս կոնտեքստը իանից ներկայացնում է Ագրեգացիա կապ, հիշացնեմ, ագրեգացիան դա հղումն է, որը ասենք կամ կոնստրուկտորով եք տալիս, կամ որևէ ֆունկցիայով եք նոր օբյեկտ իրան վերագրում։ Ուրեմն այստեղ ագրեգացիայի միջոցով եւ ուրեմն իր պարամետրով կոնստրուկտորի միջոցով, այստեղ գրենք ագրեգացիա, երկրորդը գրենք պարամետրով կոնստրուկտոր, որը արդեն ագրեգացիայից կստեցի պարամետրով կանալի կստեղծի օբյեկտ։ Այս տեխնոլոգիայի միջոցով բանից բառ զոմա մինչև C# ը աշխարհում գոյություն ունեցող ունեցել կատարման ժամանակ որևէ ալգորիթմ որոշել, որը বেরում է performance, այսինքն իր արդյունավետությունը։ Փորձեմ ցույցադրեմ, ուրեմն մենք ունենք այդպիսի տեղ ը պաթերների մենք դաս ունենք, որը չի մտնում C# -ի մեջ, բայց ասեմ, որ C# -ում ես այն պաթերներն եմ կիրառում որը որսի շարժում որպես տեխնոլոգիա այդտիսի գործիք կա։ Եթե լսանին հարցնեմ, գցել լսանին ինձ ասի, ինչ փսի պաթերներ ենք անցել։ Հարցի պատասխանը նորմալ հնչեց, մենք անցել ենք վիզիտոր պաթերն, մենք անցել ենք proto type pattern նմանատիպ պաթերներ իմաստը նրանումն է որ իմը կայլում են նրանում իմաստը ոթ C# ում կան տեխնոլոգիաներ որոնք design pattern-ներում կան եւ մենք դա ավելի հեշտությամբ կիրառում ենք մեզ մոտ որպեսզի ասենք стратеги паттерн навели խորացված ուսումնասիրեք օղակի տեղի է ես ցույց տամ adab.com-ում երեք ջան նայեք այստեղ կա vpf design pattern xsi sharp 3-ը եմ պայմանական դրել սա երկրորդ մասում գտնում եք design pattern-ները որտեղ որ ավելի խորը մանրամասը քննարկվում է եւ իսկապես առարկայա ինքը հանդես գալիս Մերսի շարքում միայն վերցնում ենք այն պաթերները, որոնք որ մեզ ծառայում են, մեր հրամանները նմանացնում ենք ամ ծառայում։ Այդ մասում արդեն ես ծածացում եմ իմ լեկցիան, այստեղ գրված է UML-ը ինչպեսին այն իմ նշանակնանույցի, սա, ուրեմն, ագրեգացիայի նշանն է, եւ փորձեմ ծածկտրությունը դուք կնայեք, չեմ ուզում խորանամ այստեղ, իսկապես, եթե պաթերնը սովորում եք, իր կարգ ու կանոնով պետք է սովորեք։ Բայց եթե անպେս արագ ռազմագիրը ցույց տամ, ուրեմն պաթերնի ծրագիրը շատ հեշտ է։ Տեսեք։ Ունեմ strategy abstract class, ունեմ context, ունեմ context-ի մեջ strategy s։ Սա aggregation է, եթե չեք մոռացել։ Հիշում եք, հասեն դնում ենք օդում ու սпасում ենք։ Եթե ես հանկարծ այդ օբյեկտ ստեղծեի, ստեղ անունը ի՞նչ էր։ Composition։ Ապրեք։ Ուրեմն եթե այստեղում կոմպոզիցիան ուրիշ տեխնոլոգիա, ագրեգացիան, ստիպում է որ հետո կամ կոնստրուկտորով, կամ մեթոդով Կատարման ժամանակ ֆունկցիաները օբյեկտ ստեղծեն։ Տարբեր մեխանիզմներ են, են կոմպոզիցիան գնում է ժառանգականության տեխնոլոգիա, իսկ ագրեգացիան գնում է օգտագործման տեխնոլոգիա։ Եվ սխեմանելում սիրում ռոմբի դնել, են ռոմբիկ դնել, այսինքն՝ տարբեր են UML-ներ կամ պայմանավորվածություն կա, էլի չի ասի, որ 1-ը 1-ի անգիր ենք անում։ Ուրեմն ագրեգացիայի օգտագործում ա'ստեղ ուզում։ Սա շաբլոնն է, թե ինչպես է աշխատում, անունները համանգնում են նույնիսկ ցտեղ, ասենք կոնկրետ ստրատեգիա abstract strategy եւ context այս երյակը gof-ի pattern-ների տեխնոլոգիայում կա խորացնենք շատ ավելի հետո, որը պրակտիկայով կամրապնդվի։ Ուրեմն կա aggregation, երկրորդը context-ը կա, կա իրը պարամետրով կոնստրուկտորը։ Ինչու՞ է մար այս ձևի տրված, պարամետրով կոնստրուկտորով aggregation-ային օբյեկտա տալիս։ Այս տեխնոլոգիան է վերծրած։ Եվ parza իրա մեջ գուցել կլնի նաեւ context-ում կոնկրետ ալգորիթմ վեստել եւ կատարել այսինքն կատարման ժամանակ այս abstract class-ի հղումով, տեսեք այս ստրատեգի class-ի հղումով, ըստեղ արդեն կա կոնկրետ class ստրատեգիա, կա կոնկրետ ստրատեգիա, որը որ պայմանագիրը կատարում ա, ի՞նչ հստացում որ main-ում ես կարող եմ գրել կոնտեքստի միջոցով ա, քանի որ գնում կոնտեքստի միջոցով գրել բան հղումը եւ այդ հղումը new-ով գրում եմ օբյեկտը կպնումա իրան կատարում եմ հիշու՞մ եք պոլիմորֆիզմը ունենք anc-ը բազային ցուցիչով աշխատանք են ահա այս սա շատ գեղեցիկ ձևա կատարման ժամանակ բազային ցուցիչով բայց կոնտեքստի միջոցով ես կարողանում եմ տարբեր ալգորիթմեր աշխատացնել այսինքն իզմոտ կաշխատի մի ալգորիթ հետո կաշխատի միուս ալգորիթը ես նույն գործողությունը կատարելու միջոցով սա իր տեխնոլոգիական մասն է ես նույնիսկ ունեմ շատ գեղեցիկ ստեղ schéma տեսեք գուզենամ այս մասը բացատրել ասենք այդ կոնկրետ օրինակը մենք բանը delegate-ով անել կատարելու ենք դրա համար եկեք այս մասը մի հատ ես ուրախadir ձեզ ցույցադրեմ եթե դժվար չի եւ ձեր համբերությունը եկեք չչարաշահեմ տեսեք երկար խոսալու խնդրեմնա որ գլխավոր միտքը կորչում է մենք այդ վտանգը զգալով փորձենք ստրատեգի պաթերնը ոչ խորությամբ բայց դերսասի sharp-ի sharp-ը բայց բան չի թեսե sharp-ի delegate-ի մասին չի խոսքը գնում տեսեք Պայմանավորվեցինք, որ ընդհանրապես մենը կարա երբեմն կլիենտ հանդիպสนա, կարա երբեմն հենց ինքը կլիենտ դառնա եւ անհանգստացնի, առաջինը ու՞մ է անհանգստացնում, եկեք մի հատ կանանչով ցույց տանք։ Տեսեք, այս առաջին հրամանը, մի վարկյան։ Ինքը select կոնկրետ վերցնում է այս ներքևները տված բաներ, հասենք ստրատեգիի պատերնո, ասենք bubble sorting, sortirovkay մի քանի ալգորիթմներ կա։ Աստեղ մենակ miss sorting-ն ավերսած, ոչ թե bubble-ն ավերսած, ես selection sorting-ն ավերսած։ Մի օրինակ առած։ Ուրեմն ինքը ինչ է անում։ Վերցնում է առաջի բանով, ուրեմն առաջի պայմանով վերցնում է տվյալ sorting-ի տեխնոլոգիան կատարման ժամանակ այդ հղումը վերցնում է եւ կոնտեքստի միջոցով է sorts-ը տանում ա դնում ա կոնտեքստի մեջ հոյակապ տեխնոլոգիա եւ կատարում ա ուրեմն երրորդ քայլը սա, երրորդ քայլը սա ա։ Այս երրորդ քայլը դե կարմիրով ցույց տամ։ Ինքը մի քիչ փոքր եմ, ինչ փոքր այն ծածկել չգիտեմ։ Այստեղ կոնկրետ class sort-ը անելով, տեսեք, ես sort եմ կանչում, ինքը կատարում է select sort։ Ես կարող եմ ելի sort կանչել, ինքը կանչի bubble sort։ Այսինքն տեխնոլոգիա, որը ոչ մի կապ չունի C# ի ներդրման հետ։ Ուղղակի տեխնոլոգիա, մենք օգտվում ենք նմանատիպությունից։ Այստեղ ճիշտ է, ասենք context-ը, որը գլխավորն է մեր, նույն ձևի, տեսեք, ինքը ունի constructor, պարամետրով վերցնում է եւ այս ագրեգացիան տալիս է օբյեկտ։ Եվ ունի sort, որով այս sort-ը վերցնում կատարում է։ Նույնիսկ sort-ը ինչ որ մի array-ի է վերցնում հղիչով բանով, դա այնքան կարևոր չի։ Կարևորը որ պարամետրով կոնստրուկտոր, ագրեգացիա, եւ ես կոնկրետ sort-ով կարողանում եմ իրան աշխատացնել։ Այսինքն ստացվում է որ main-ի մի հատ ալգորիթմ, եթե ես հիմա սխեմայից հրաժարվեմ, դուք կտեսնեք որ կա։ 3 հատ ալգորիթմ ասդեղ նշած մի հատ abstract strategy-ա նշած, parser-a պարամետրով վեկտորա գալի, որտեղ starter-ով կա յանում, main-ը անհանգստանում է սկզբի սրանցից որևէ, այստեղ մի օրինակն է վերած։ Այստեղ ասենք bubble sorting-ն է, որնա վերցած, մի ոպեն նայեք։ Տեսեք դա selection sort, չէ՞։ Ուրեմն selection sort-ը, այստեղ որտեղ է, խնդրեմ, այս array-ը վերցնում, սրան հղումը վերցնում է, տեսեք, վերցնում է sort-ի մեջ, context-ը ուղարկում իրան պարամետրով constructor, այսինքն այստեղից եկավ այստեղ, տեսեք ը ցույց տամ այս sorta կգա այս ռազմավարության մեջ կմտնի այս ռազմավարության մեջից կմտնի այս ռազմավարի եւ ինքը կմտնի այս ռազմավարի մեջ այստեղ բարերը նույն են մնացել ես դելեգեյտներում ավելի իմ ձեով եմ գրել այստեղ ընդունված կարգով ավ մեծատար փոքրատար ռազմավարություն մի քիչ խառնում է պրոֆեսիոնալ դասա պարտադիր չի իրան լավ անցալը սա սուղակի ցույց տվեցի որ ինք կայքում գոյություն ունի պաթերների դաս որը որ C# 3-ի տակ եմ դեր դրել, առանձինել եմ ես ունեմ pattern-ներ ամբողջությամբ, բայց կուրսերի մեջից ընտրել եմ լավերը, որը որ լրացնում են ընդհանրապես այսօրվա programming-ին։ Բարսա, որ դուք ուզենակ հղումը գնաք այդ site-ի միջոցով, այսինքն խոսքը վերաբերում է design pattern-ներ այստեղ, եւ դու կարող ես դեղ մտնել, տեսնել ինչա կատարվում։ Հիմա վերադառնանք ամենաղլխավորին։ Լեկցիային ստրատեգիա պաթերն ճիշտ ասած այս վերնագիրին պետքalիներ երևի ստրատեգիա պաթերն դելեգեյթների միջոցով։ Միտեսակ երկարա, փորձել եմ կարճ լինի։ Խոսքը ստրատեգիա պաթերն բացատրելը չի, խոսքը դելեգեյթների միջոցով, բայց ոնց որ ես դիզայն պաթերներից ասացի, UML-ը բացատրեցի հնարավորին չափ, մեզ հնովա մի հատ գեղեցիկ օրինակ վերցնել, խնդրեմ հհ գրացա fast and slow sort would delegate այսինքն հիմա դասին են վերադառնում այսքան դասին օկնող էր հուսով եմ աշխատող, վարկյան, բացատրեմ, դեսեք, ինքը աշխատող է մի վարքյան աշխատասեն նոր բացած եմ տեսեք ինքը վերցնում է մի հատ փոքր vector array տարբեր թվեր եմ ես այնտեղ շարեն ինքը sort-ing-ը անում։ Եթե դուք ուզում եք այս օրինակը փորձեք իսկապես արագա թե դանդաղ, որն է արագ, որն է դանդաղ։ Դուք շատ մեծ վեկտեր վերցնեք, շատ մեծ գիգաբայթերով, մեգաբայթ, շատ մեծ վեկտեր in-place-ով արեք, վերցրեք, դուք կտեսնեք, որ ինքը դանդաղություն է տալի, ասենք բուբլ sort-ing-ը ավելի դանդաղ է անում։ Այստեղ կարևոր չի։ Այստեղ երկուսն էլ sort-ի արեցինք, մեկը fast sort-ի արեց, selection sort-ը կոճում, իսկապես selection sort-ը fast-ա քանի որ կոդը կա, սա ի նաև ձեզ համար հնարավորություննա որ եթե ուզում եք selection sort-ը իմանալ, ապա դուք կամ selection sort-ը որը մյուս implementation-ներն ունի, կամ slow sort, ասենք bubble sort-ը, ապաստեղ եւս մի անգամ տված է։ Ինչևիցե, ուղղում եմ skսեմ վերջից։ Հաստատ միտեղ կունենամ մի հատ sort algorithm-ի խումբ, արտեն սա delegate-ով եմ ուզում ձեզ ցած្រեմ, որտեղ կլնի fast sort-ը բաժին եւ կլնի assessment sort բաժին։ Fast sort բաժում այս ցրագիրը աշխատում է selectit sort-ով։ Ցրագիրը հիմա չենք քննարկում, դա տնային կմնա, եթե կուզենաք հետ ակրկրվեք։ Bubble sort-ը մենք անցել ենք, եթե հիշում եք։ Bubble sort-ը շատ հեշտ էր, երկուսը համեմատում է եւ այլն։ Selection sort-ն էլ նմանատիպություն ունի, նույնիսկ մենք design pattern-ն էլ template method-ում ալգորիթմ ենք կտրտել, եթե դուք չեք ողանում հոյակապ ձևով Ꞩել ենք, կապ կա նույն դեպի մենք template-ը վերցել ենք։ Հիմա վերադառնանք կարևորին։ Ունեմ main։ Խնդրեմ, այս main-ը delegate-ով ո՞նց աշխատի։ Այո, պետք է բացատրել։ Ուրեմն մենք հրաժարվում ենք abstract class-ների տեխնոլոգիայից և ասում ենք, delegate-ը իհյում է 3 add-ը մտնել, որ իմանաք սա իշեմ հնարել։ Այս delegate-ն ասում է, ստանում են vector Եվ վերադառնում եմ array։ Իրավոնք ունի տիպեր են։ Խնդրեմ, ինքը կարա փոխարինի, ինքը կարող է հանգիստ այդ ալգորիթմներին փոխարինի։ Այդպիսի ալգորիթմներ այստեղ կան, ճիշտ է, մի ալգորիթմ աս տեղա, մի ալգորիթմ delegate-ը այս երկու ալգորիթմին փոխարինում են։ Ինչու՞ եք delegate-ի ինչ եմ ասեմ։ Delegate-ը կատարման ժամանակ ֆունկցիա որոշել էր։ Հիմա ես պետքա կատարման ժամանակ որոշեն, ասենք slow sort-ը կամ bubble sort-ը։ Ո՞նց անենք։ Եմեծ մոտ ինստրումենտը կամ բանը գործիք անցանք, բայց օկտագորցենք, ասենք այ դելեգեյթ այդպիսի բան անում։ Ինչևիցեի, նորս կրկ նորից կրկնություն։ Նուս սա ստատիկա նշանակում է մենք class-ը ու պետք է կանչենք, մեզ չի խառնեք, եթե մի քիչ սկսնակ եք։ Սա սովորական միած սորթինգա։ Սա միած սորթինգա եւ ձեզ ասեմ, որ այսպիսի շատ սորթինգներ կարա այս class-ը ունենա sort ալգորիթմներ չի նշանակում հենց այս երկուսը նշանակում է բազում կլինի մի 10-ից 20 հատ նայած տեխնոլոգիա ռոբոտ աթեռնում դրոն աթեռնում նայած դուք ոնցիչ խնդիր է գլուցում parsa որ այդ խումբը դուք կունենաք collection-ը կարող է ավելացնել այդպեսի ձև կա extension-ը մեystեղ կոկնի parsa բայց դա չի առաջնային առաջնայինը այն է որ կատարման ժամանակ ինքը կորոշի թե ում հետ իզնես մենքստիֆաց են կոմփայլի ժամանակ որոշենք որը մենք համարենք պրոբլեմ ունենք ինչևիցե ուրեմն երկուսը կան մեր delegate-ը իրancs կարող ա ցարայություն մատուցի տեսեք array-a գլաց ես նորից ես ցույց տամ տեսեք այսրան կարող է delegate-ը փոխանցի որտեղ array-ա վերադարձնում եւ պարամետրում array-ա հիշում եք որ delegate-ը պետքա մեկը մեկի բռնի եթե covariant եւ contravariant չեն դա էլ կա դա էլ է թույլ տալիս նույնիսկ նույն տիպը որ չլնի կարելի է ինչևիցե ունեմ այդ վեկտոր շատ աղքատ 5 անդամ տեղոն վերագրված ունեմ aggregation-ը էլի։ Տեսեք, استեղելա delegate-ը, քանի որ տիպա հենց որ հայտարարում եք դառնում։ Ինք aggregation տեխնոլոգիա է, այսինքն ոնց որ design pattern-ներից իսկապես վերծրած լինի։ Բայց սա delegate-ով է։ Եվ շատ ավելի կոմպակտ է, եւ շատ ցույց ավելի հետաքրքիր ժամանակի է կլնել տեխնոլոգիաներ, որ առանց delegate նրանով չի կարա delegate-ով կանեք։ Ասենք, կը մտնեք ASP.NET Core, կը մտնեք վերջին ցանցային տեխնոլոգիաներ, չեմ անում էլ որտեղ ենթադրենք կմտենք վեբ սերվեր 클라이언트 դեպքեր որ ցես դելեգեյթը փրկության ձեր կմեկնի մենք իրանից կօգտվենք կարող ասենք ստրատեգիա պաթերն բարթություն ցուսադրի սա մեր առավելությունն է որտեղ մենք ասում ենք .net-ի շարք ինչևից է սա կոչվի էստա էս վարքյանին ինքը կոչվի ուրեմն ագրեգացիա տեխնոլոգիա 클իենտ եմ գրի անունը 클라이언트 class նա նշանակում է սա իրա կոնստրուկտորնա պարամետրով կոնստրուկտորը կլիեն Եվ պարամետրով կոնստրուկտորի առաքելություննա, որ այս ագրեգացիայի օբյեկտն է։ Խնդրեմ, դե դիսը ցտեղ սուղակի գրած այ եւս մի անգամ հիշಾಸեն համար որ մենք գործունենք class-ի դաշտի հետ, դիսը կարող ենք եւ չգրել, եւ դուսամվորքը թողել եմ, բնական լինի, որ երբեմն գրքայինություն լինի, ինչ որ մի գործ կատարել։ Դե դուսամվորքը ի՞նչ պետք է անի։ Երկու գործողությունը, առաջինը կքանչի delegate, որ արդեն օբյեկտ է ստացել, տեսեք, սա հղումն է, բայց արդեն օբյեկտ ունի։ Որեմ, երբ որ ես գրեմ SA, ես չեմ գրում ֆունկցիա A։ Ես գրում եմ SA։ Հիմա S-ն որ ալգորիթմնստաց լինի, երեխեք, էդ էլ կկատարի։ Դդ Տեսեք, սա delegate-ի հղումն է։ Պարամետրով ես իրան օբյեկտ եմ տվել, և ասում եմ, ինքս կատարի, է կատարեմ S A կզանգվածը կդնեմ պարամետր, antselenk delegate-ն մի հատ որ նայք կտեսնեք, իր առությունը շատ հեշտ է։ S-ն կարճ ասած sort-ing-ը կանի, ո՞ր sort-ing-ը։ ヴォրը տվալ մոմենտին հար marquée գտնվի ծրագրային կամ միջավայրային կամ ավտապես քնթի լուսման ժամանակ եթե գտնոնակ ասենք քնթի ներկա իսկապես արագագործ է պետք լինում քնթի կա հիշողությունն է շատ կարևոր այդ sorts-երը գույծոն ունեն բայց ոնց ան նախորդ ես չեմ կարող իմանալ որտեղ է ինքը գնալու դա թռչնող թռչող դեզանավից ոչ միև եսիմ ինչ ռեակցիաներ ատոմային բարզա որ այդտիսի բան կա եթե նույնիս մի քիչ հասկանալի չի Դուք հավատո՞ւմ եք, որ այսի տեխնոլոգիա տնտեսությունը մեջ տալիս Ինչ է։ Ինչևիցե։ Մի վարքյան։ Ահա։ Երբ որ ես սա կանչում եմ sort 5-ը անում է, սա ոչ մի կապ չունի pattern-ի հետ։ Ուղակի տեխնոլոգիա է, որ հենց հիմա մեքինը տեսնեմ։ Այսինքն դու սան ворքը, համ ստրատեգիան աշխատացնում delegate-ը, համ էլ արանքում ցուսադրումը։ Դուք իրանք կարակ ուրիշ տեղ տանեք, դա պարտադիր պայման չէ, ցեղ կարևորը այս հրամանն է։ Եթե ես այսպես թվեր դնեմ շատ, որsem ձեր 6-տեմ ձեր ուշադրությունը, այս հրամանը ինքը կկատարի։ Մնում ամեինը տեսնենք արդյոք main-ը ստրատեգիա պաթերին նման կաշխատի։ կա Ես ընտրեմ ուշադրություն ենք դարձնում main-ին։ Կլիենտի հղում չի խանգարում, որովհետև միևնույնն է, ես իրան օբյեկտ եմ ստեղծելու։ Տեսեք ինչու՞ն է հարցը։ Իսկ կարող է kliyentը միանգամից այստեղ գրեի, բայց պիտի օբյեկտ 1, օբյեկտ 2, օբյեկտ 3-ը ունենի։ Եթե չեք մռացել, ես դիրիժորի օրենքն եմ Ձեզ ասում։ Սենց անում մեկնանվագում, սենց անում մյուսնանվագում, տենց օրինակ ես Ձեզ ցույց եմ տվել։ Ահա, ասྟղ էլ ես հղում եմ սարկում։ Տեսեք մի հատ այդ հղումով մի ուրիշ օբյեկտ եմ ստանում, մի հատ հղումով մի ուրիշ նույն գործողությունն եմ անում, բայց ինքը եթե սոսինձի օրենքը ասենք, եթե վերագրման օրենքը ասենք, կարճ ասած մեթոդը կպնումա տվյալ delegate-ի հղիչին կամ արտեն օբյեկտին, որը որ սարքվածա, որտեղստեղ արդեն օբյեկտա։ Եվ երկինը կարճ ասած հղումը ես հղում պետքա որբսի մի քանի անգամ տարբեր ձևով ծառայություն մատուցի delegate-ի տիպ, delegate-ի հղում new delegate-ը արդեն դարձավ delegate եւ parsa-ը կետովanakaras միայն մի բանի պատճառը որ source algorithm-ը ցտա օրի ստատիկանtham sort fast-ն ցույց եմ տալու վերևը այս sort fast-ը ստատիկա դրա համար կետով դիմեցինք ինչևիցե sort fast-ը կըփավ delegate-ի այս հղմանը օբյեկտ ստեղծեցին client-ի որը որ design pattern-ների մեջ է մտում եւ ինքը տարավ աշխատեց Ես այդ օբյեկտի դուսան ворքից հետո սորտերով կան կանի։ Հիմա հաջորդն եմ ցույց տալի։ Նմանատիպ է գալիս, ելի նմանատիպ մի հատ տող, մի այլ ալգորիթմ, slow-adr-ից մոց slow bubble sorting-ների ընթադրենք, ելի կլիենտը կլի պարամետրով կոնստրուկտորով կստանա դրա հղումը եւ միանշանակ, եթե ես օբյեկտ դուսան ворքանեմ, ինքը այս սա կաշխատացնի, որը կկատարի մի այլ sort։ Այսպեսով։ Control F5 Եվ դուք ունեք fast sort եւ ունեք slow sort, որը որ ձեզ ներկայացված որպես delegate-ը design pattern-ներ, որը կոչվում է strategy pattern, ինչպես են delegate-ով նմանատիպ աշխատանք կատարում։ Հոյակապ ձևա եւ ես մի անգամ հիշացնեմ, որ C#-ը .net-ը Microsoft-ի այս սուղությունը կիրառել է իր Visual Studio-ի C#-ում իր լեզուններում, հետեւյալ ձևով design pattern-ներից վերջացրելա շատ կարևորները եւ ցարքել հիմնային գործիկ, որը որտե դուք ավելի հեշտ կարող եք կարողanak ծրագրավորեք։ Դրանից մեկը կարճ ասա ստրատեգիա պաթերներ, որը դելեգեյտներով հնարավոր եղավ իականացնել։ Շնորհակալություն։